Ուտիր մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ հարգելի դիտողներ, այսօր Ուտիր մեդիայի հատուկ տոնական թողարկումն է։ Այսօր ապրիլի 7-ն է եւ մենք տաղավարում հյուրընկալել ենք գեղեցիկ հայուհիների Կարա Չոբանյանին եւ Նարա Բադալյանին։ Շնորհակալություն, որ այսօր ժամանակ եք տրամադրել, այս ձեր տոնական օրը տրամադրել եք մեզ հյուրընկալվելու համար։ Հաղորդումը իհարկե ապրիլի 7-ին է եւ մենք կխոսենք հիմնականում հայ մայրի, մոր, հայ կնոջ, հայ աղջիկների, ընդհանրապես հայուհիների առաքելության եւ ազգային պետություն ունենալու հարցում հայուհիների կարևոր դիրքի եւ կարևոր անփոխարինելի նշանակության մասին։ Սիրելի Կարա, սիրելի Նարա, նախ թույլ տվեք Ուտիր մեդիայի անձնակազմի անունից շնորհավորեմ ձեր տոնը։ Մաղթում եմ ձեզ ամենայն լավը կյանքում, լինեք երջանիկ, առողջ եւ ազգային պետություն, ինչի համար դուք միշտ պայքարել եք եւ ինչը որ ձեր մեծ փափագն է, ազգային պետությունում վայելեք կյանքը եւ ձեզ երջանիկ կսկաք։ Կուզեի խոսքը միանգամից փոխանցել Նարային, Նարա ջան, եթե դեմ չես, եւ քո բարերով սկսենք բնութագրել, թե հայուհին, որը պետք է ազգային պետություն ստեղծող հիմնասյուներից լինի եւ իր զավակները նույնպես, ինչ նշանակություն ունի քո պատկերացմամբ եւ ինչքանով ենք այսօր մենք այդ առաքելությունը ճիշտ տանում, խնդրեմ։ Շնորհակալություն Կարեն ջան, Կարլեն ջան, հրավերի համար։ Ես օրվա խորհրդի հետ կապված կուզեի մի այսպես մեջբերում անել, մի գեղեցիկ մեջբերում Զորայր Խալափյանի ստեղծագործությունից, որ կոչվում է Մեռնող Հառնող։ Ասում է. «Սկզբում միայն մարդն էր եւ ուրիշ ոչինչ. Նա քարի վրա թռչուն նկարեց ու նետեց երկինք. Քարը թև առավ, դարձավ թռչուն ու մնաց երկնքում. Նա քարի վրա ձուկ նկարեց ու նետեց ծովը. Քարը լողաց, դարձավ ձուկ ու մնաց ջրում. Քարերի վրա նա արջ նկարեց, եղնիկ, գայլ եւ այլ կենդանիներ ու գլորեց անտառ. Քարերը ոտքեր առան, դարձան արջ, եղնիկ, գայլ եւ այլ կենդանիներ ու մնացին անտառում. Բայց մարդը դարձյալ միայնակ էր ու տխուր, ու քարի վրա նա կին նկարեց. Գիշերը գիրկն առավ, սիրեց, գուրգուրեց, ու քանի որ գիշերը երկար էր ու նա շատ միայնակ էր, այդ սիրուց ու գուրգուրանքից քարը կին դարձավ. Ու այդպես աշխարհը լցվեց բազմապիսի ու բազմագույն էակներով, ու մարդը ապրեց նրանց հետ». Այս մեջբերումը գեղեցիկ, ես արեցի ինչու համար, ուզում եմ դիմել բոլոր մեր հայ տղամարդկանց, սիրեք եւ գուրգուրեք ձեր կանանց, արեք դա տարվա 365 օրը, մի զլացեք նրան, մի զրկեք նրանց ուշադրությունից, քանի որ առանց նրա, ինչպես հեղինակն է ասում, առանց նրանց ձեր կյանքը միայնակ է եւ տխուր։ Իսկ ընդհանրապես այսօրվա խորհրդի հետ կապված ասեմ, որ հայ կինը ընդհանրապես հին ժամանակներից, անհիշելի ժամանակներից միշտ էլ եղել է ընտանիքի հիմքը եւ նախաքրիստոնեական շրջանից շրջանում անգամ, եթե հետ գնանք հազարամյակներ առաջ, դեռ այն ժամանակ կինը համարվում էր կենսատու, շունչ տվող, կենդանություն տվող, եւ պատահական չէ, որ դիցաբանության մեջ, հա, մեր աստղիկ անուհին եւ նանե, այո, աստվածուհիները շատ կարեւոր դեր են ունեցել։ Ընդհանրապես պատմության ընթացքում հայ կինը միշտ էլ, ի տարբերություն շատ այլ, միգուցե այլ արևելյան ժողովուրդների, հայ կինը միշտ էլ եղել է առաջին դիրքերում, կարեւոր դեր է խաղացել մեր իշխանուհիները, թագուհիները, եթե հիշենք, նրանց հայոց կանայք էին կոչում, եւ վերջին, որպեսզի շատ մեծ ակնարկ չանենք պատմական, հիշենք նաեւ, մենք վերջերս շատ հաճախ ենք հիշում առաջին հանրապետության մասին, շատ հաճախ ենք խոսում, հիշենք, որ մեր 18-20 թվականների առաջին հանրապետությունը աշխարհում առաջին պետությունն էր, որի ժամանակ այնտեղ կինը կանայք ընտրելու եւ ընտրվելու իրավունք ստացան, եւ եթե չեմ սխալվում, ազգային ժողովի պատգամավորների 8%-ը կանայք էին։
Չխոսենք նաև այն մասին, որ մեր առաջին դեսպանը, հայ դեսպանը հայուհի էր Ճապոնիայում, հա, Դիանա Աբգարը, այսինքն հայ կանանց դերը միշտ եղել է առաջին շարքում և թեպետ տղամարդը եղել է այսպես տան պատասխանատվության իր վրա, բայց հիմքը միշտ եղել է կինը։ Իմ տեսակետը չի տարբերվում Նարայի տեսակետից, ես նույն կարծիքին եմ հայ կնոջ մասին, կարծում եմ շատ բան էր, շատ ժամանակ մենք ասում ենք, մենք քաղաքակիրթ աշխարհին, մենք Եվրոպանը մեզնից վերցրել, ճիշտ է, եւ մի օրինակ կարող եմ բերել, բացի Նարայի բերած օրինակից, որ առաջին կին դեսպանը հայ եղել, բոլորը տեսած կլինեք, բայց հնարավոր է եւ ուշադրություն դարձած չլինեք. Ցեղասպանության թանգարանում մենք ունենք մի լուսանկար, Ցեղասպանության թանգարանում բաժիններով է, չէ, ներկայացվում է հայերի կյանքը մինչև ցեղասպանությունը, այդ մասում ունենք մի լուսանկար օրիորդած Վարշավանի։ Եվրոպայում այդ ժամանակ կանայք աղջիկները սովորելու իրավունք չունեին, եւ ես միշտ իմ եվրոպացի, իսպանացի տուրիստներին մեծ հպարտությամբ եմ ցույց տալիս այդ լուսանկարը, բացի մյուս ընտանեկան լուսանկարները, ասենք ինչպիսին էին կանայք, լուսանկարներից անգամ, լուսանկարներում մարդու դիրքից ընդհանրապես երևում է նա իրավահավասարություն կա, չկա, հպարտ է, խեղճ է, կինը գնահատված է, թերագնահատված է, ամեն ինչից երևում է, նրանց հագու կապից, դիրքից, բայց ամենը հպարտալու լուսանկարը ինձ համար այդ լուսանկարն է, օրիորդած Վարժարան, երբ Եվրոպայում աղջիկները սովորելու իրավունք դեռ չունեին։ Ցավոք շատ բաներ օտարներից, օտարների լծի տակ ապրելով շատ բաներ փոխվել են, բայց ես կարծում եմ, որ առողջ հիմքը, որ մենք ունեցել ենք հազարամյակներ շարունակ, այնուամենայնիվ մնացել է, եւ մենք պիտի դա պահպանենք, հարցրեցի Կարլեն ջան, ինչ եմ իմ դուստրերին պատկանել, անկեղծ ասած, առաջին հերթին բացի պարտականությունները, նաև իրավունքներ, որ իրենք ունեն հավասար իրավունքներ տղամարդկանցի, ոչ մի բանում չեն զիջում տղամարդկանց և ունեն նույն իրավունքները, ես նրանց ինչպես եվ կուզենայի մեր երկիրը տեսնել, երևի անձերն են իհարկե կազմում երկիրը, չէ, ազատ և ինքնիշխան, այդպես եմ իրենց դաստիարակել, ինչպես եվ կուզենայի տեսնել մեր երկիրը։ Հայ ընտանիքում և հայոց պետականության մեջ հայուհիների դերի կարևորության մասին նշեցիք ձեր խոսքում, ինչի հետ համաձայն եմ։ Հիմա մի այսպիսի գեղեցիկ բան մեջ բերենք, խոսք մեջ բերենք Շեքսպիրից, որ ասել է, կինը դա թռչուն է, իսկ տղամարդը պետք է ոչ թե վանդակ լինի, այլ ճուղ նրա համար, որպիսի ոչ թե վանդակի, այլ հենարան ծառայի։ Այս առումով մենք գիտենք, որ երկուսը դել մեծ պայքարի փորձ ունեք և ինքնուրույն ձեր իրավունքները պաշտպանելուց բացի նաև օգնել եք այլ կանանց, այլ աղջիկների, այլ մայրերի, որպեսզի ինքնակազմակերպվեն և կարողանան այդպես հավասար, ոչ թե վանդակված ապրեն, այլ կարողանան ազատ ապրել և կարողանալ ամբողջ իրենց ներուժով օգնել, դրսևորվել և արարել կյանքում։ Կպատմեք մի փոքր ձեր այդ կենսապորցի մասին, ինչպես եղավ, որ ստեղծեցիք հայ կանանց ճակատը, ինչ այդ գիտեմ, որ սատարել եք ազգային շարժում նախախորհրդարանին, հիմա էլ փաստորեն ազգային ժողովրդական բևեռի ակտիվ անդամ եք, ակտիվ հիմնադիրներից եք, կարելի ասել, այդ համազգային շարժման։ Խնդրեմ պատմեք ամենքդ, յուրաքանչյուրդ պատմեք, թե ինչպես որոշեցիք, որ պետք է զբաղվեք բացի ձեր կանացի և մյուս հարցերից,
հանրային և պետականության վերաբերվող խնդիրներով։ Խնդրեմ Նարա ջան։ Երկու օր առաջ ես իմ Facebook-յան էջում մի նկար էի տեղադրել, մեկ տարի առաջվա նկար էր, երբ ես ու Կարան հերթապահում էինք, մեկ տարի առաջ, հենց նույն օրը, ապրիլ ամսին, հերթապահում էինք Ազատության հրապարակում, և ես այդ նկարը տեղադրել էի, վրան էլ գրել էի մեկ տարի առաջ նույն օրը, և Կարան ինձ, այո, նույն գործով, և Կարան ինձ անձնական նամակով մի շատ զգացմունքային բաներ գրել, գրել էր, տես դու գրել ես մեկ տարի, իսկ ինձ համար դա ակնթարթ էր, կարծես դա հավատս չեկա, որ արդեն մեկ տարի անցել է, ու հասկացա, որ մտածեցի, որ փաստորեն այս տարի մենք շուտով լրանում այն 10 տարին, որ մենք այս պայքարի մեջ ենք, ու այս ճանապարհը անցնում ենք արդեն 10 տարի, այս պահին մտածեցի դա այդ նկարը տեսնելուց հետո, ես իրականում, անկեղծ ասած, ինձ համար այդ պայքարի շրջանը նույնիսկ 10 տարի չի, ես միշտ մտքում դա կրկնապատկում եմ, ինչու, որովհետև այս պայքարի մեջ մենք շատ ավելի ծանր ժամանակներ ենք անցել, ասենք օրինակ հիմա ավելի հեշտ է, մինչև 18 թիվը ավելի բարդ էր պայքարելը, և մենք դրա մեջ դրել ենք մեր ժամանակի, ասենք օրվա 24 ժամի, երևի 15-16 ժամը դրա մեջ էինք դնում, և կար ժամանակ, այո, նախախորդանի ժամանակ եկել ենք, երկուսս էլ համարյա միար ժամանակ ենք եկել, թե և չենք ճանաչել, իրար չենք ճանաչել, հա, ես գտնում եմ, որ ոչինչ պատահական չի լինում, և պատահական չեր այդտեղ հայտնվել, այդ Փետրվարյան ընտրություններից հետո, այդ հերթական խաբեությանից հետո, ես ամեն օր իջնում էի հրապարակը, այնտեղ ներկա էի լինում, հետո իմացա, որ կարանել էր նույն ձևի այդտեղ եմ իմացել նախախորդարանի մասին, հետո արդեն ինձ զանգահարում են, ես գնում էի գրասենյակ և բոլոր հայեցակարգերը, որ ենտեղ ներկայացնում էր, հատկապես Գարեգին Չուքազյանը, ուղակի կտրվել չէր լինի, այդպես ես հայտնվեցի ենտեղ, և հետագայում արդեն, երբ արդեն պարզ դարձավ, որ ինչ-որ մի բան պիտի արվի, այսպես չի կարող, պատասխանատվության հարց էր, և մենք կանանցով ավելի մեզ հեշտ էր, հասկացանք, որ տղամարդկանց համար ավելի բարդ է, ավելի լավ է, մենք կանանցով, որտև այդ մենթալիտետը ամեն դեպքում հայկական հայ կնոջ նկատմամբ, մենք տղամարդու հարգանքը մի քիչ կա, որ ոստիկանների հետ կապված, ավելի մենք մեզ ավելի այսպես ապահով, այո, և մենք մեզ վրա վերցրեցինք փոքրիկ խմբով, Սյուզան Սիմոնյան, Անահիտը Խաչատրյան, Կարան, Եղնուկյան Ռոզաննան, իր աղջիկների հետ միասին, այսպես կորիզ ստեղծվեց, որը կանանց ճակատեր կոչում, և այդպես մենք մեր ժամանակի մեծ մասը, այդ ժամանակ քաղման տարկյալների հետ կապված հարցեր էինք բարձրացնում, ակցիաներ էինք անում, և եթե մենք այսպեսի հետ կուրջ չլինեինք, մեր աղավնի Սահակյանը, եթե այդպես կուրջ չլինեինք, շատ բարդ կլիներ, որովհետև շատ ծանր ժամանակներն ամեն անգամ մտածում ես, որ կգան իհարկե ժամանակներ, որ այդ ամենի մասին ավելի մանրամասն ենք խոսենք, որովհետև ահագին բարդվաների միջով ենք անցել, որի մասին դեռ չենք ասել, ոչինչ չենք ասել, այդպես պայքարելով կան այնքան ժողովուրդը այնքան այդ ժամանակ կարիք ուներ այդ պայքարի ինչ-որ մի բան տեսնելու, և ավելի դժվար է, որտեղ ճնշումը չափազանց շատ էր, և ժողովուրդը կարիք ուներ այնքան, որ մենք փոքրիկ ակցիա կանացով անելուց, մի քան 4-5 հոգով փոքրիկ այդ ակցիա անելուց, մինչև տուն էինք հասնում 5-6000 դիտում էր լինում, այսինքն մարդիկ հասկանում էին, և մենք այդ ամեն ինչը անում ենք, որպեսզի վախը իրենց մեջ դուրս գա, իրենք էլ արդեն հասկանան, որ պիտի դուրս գան և ինչ-որ մի բան պիտի անեն, այսպես կանանց ճակատի սկզբում կանանց ճակատ, հետո արդեն իհարկե մենք նախախորդարան, հետո հիմնադիր խորդարան ու արդեն հետո Սասնած ծռեր, որ արդեն ապստամբությունը, ապստամբությունից հետո երևի կարանք շարունակի։ Մի փոքր ուղղում Նարային, ասում եմ հիմա ավելի, առաջ ավելի ծանր ժամանակներ էին, հիմա ավելի հեշտ է, իրականում հիմա ավելի ծանր ժամանակներ են, երբ մենք պայքարը սկսեցինք, մենք դեռ պարտված երկիր չէինք, այսպես կապիտուլացիա ենթարկված, այսպես է անորոշ, շատ անորոշ էր, դարձյալ անորոշ էր ամեն ինչ, բայց ոչ այս աստիճանի, պարզապես Նարան նկատի ունի, որ այն ժամանակ մենք ասում ենք կանանցով ենք դուրս գալիս, որովհետև այնուամենայնիվ հայ տղամարդիկ կանանց վրա ձեռք չեն բարձրացնում, բայց մեր վրա ձեռք են բարձրացրել, ոտքել են բարձրացրել, անկեղծ ասած,
ընդհանրապես այդ իմաստով, որ հիմա գոնե ոստիկանները մեզ չեն ծեծում, այն ժամանակ ծեծում էին անշարժ։ Հիմա հանձնում են։ Չեն հետևում, գուցե հեռախոսներին դեռ հետևում են, չեմ կարող ասել, բայց այն ժամանակ ոչ միայն ոստիկանները, այլ գիտեք են տղամարդկանց տեսակ կար, պարապած, բայց շատ նեղ շապիկներով, այսպես մասերը ճակատի վրա սանրած, չգիտեմ, հակոկրանք ներշնչող, վախել ներշնչող, ինչպես էին մեզ մինչև տուն հետևում, իրար հաղորդում, որ եկան, անցան, փոխվում, հիմա դու հետևի, հիմա մենք էտ ամեն ինչը տեսնում ենք, ու անընդհատ էտ հետապնդումների տակ ապրել տարիներ շարունակ, ընդհանուր ուզում էի ճշտել, որովհետև դիտողները գուցե սխալ հասկանան, թե ինչով այն ժամանակ ավելի դժվար էր, հիմա իրականում, հիմա ավելի սարսափելի վիճակում ենք մենք գտնվում, ու լրացում ուղակի, էլի մի փոքր մեր ճանապարհը իրարից անկախ նույն ձևով է սկսվել, այդ 13 թվականի ընտրությունների անարդարությունից հետո, որ Ռաֆի Հովանիսյանը հրապարակում էր բան, այդպես ուղակի դուրս էին գալիս, ընդեղ էլ ես անընդհատ լսում էի Սարդարապատ նախախորդարան, Սարդարապատ ու չէի հասկանում, Սարդարապատը որն է, նախախորդարանը որն է, կարծես թե նույն բանն են ասում, բայց տարբեր անուններ են տալիս, հետո ինտերնետում ուսումնասիրեցի, կարծես թե ինչ-որ մի սկսեցի հասկանալ, որ մոտավորապես նույնն են դրանք, հետո երբ լսեցի, էլի կարծեմ ապրիլի 9-ն էր, Ռաֆին, որ երթով, երթման արարողությունը, ապրիլի 9-ն էր, հնարավոր է, որովհետև 40 օր ընտրություններից հետո, փետրվարի 18-ին ընտրություններ էր ունեցած, այո, ծիծեռնակաբերդը բան աղոթքի գնալուց հետո, բան ինչ-որ բան էի նոր փնտրում, մի քիչ էլ որ ուսումնասիրել էի Սարդարապատ նախախորդան, որ կարծես թե դա նույն բանն էր, ուղղակի չէի հասկանում ինչի տարբեր անուններով, իհարկե հետագայում իմացա, որ նույնը չէր, պարզապես սկզբում եղել այնպես, հետո այնպես, հիշում եմ, որ հայտարարեցին, որ իրենք են հանրահավաքանում, և այդպես գնացի, տեսնեմ, ինչ են ասում մարդիկ, ինչ են առաջարկում, տենտեղ ասում էին, կարող եք թողնել, եթե ընդունում եք, համաձայն եք ձեր հեռախոսը համարը, սեղանի կար հրապարակում, այդպես թողեցի հեռախոսը համար, հետագայում կանչեցին, այդպես մնացինք ու մնացինք, երկար ժամանակ իրար չենք ճանաչել, երևի 2 տարի, թե մասնակցել ենք երթերին, հավաքներին մասնակցել ենք, բայց իրար չենք ճանաչել։ Այդ անց ճակատը Սյուզան Սիմոնյանի նախաձեռնությունն էր, և էլի 11 թե 12 արդեն կար 12 տան, ես տեսել էի Facebook-ում, տեսել էի, բայց ես չէի մասնակցում դրան, ես հասկանում եմ, որ ինչ-որ բարեգործական գործունեությամբ են զբաղված, կարծեմ ինչ-որ գնացել էին օգնելու գյուղում խաղողահավաքի, տեսնում էի, բայց ես չէի մասնակցում, ես առաջին անգամ մասնակցել եմ, հիշում եք Շանթի հեղափոխությունը, տղաներին բանտարկել էին, կանանց մնացել էին, դարձյալ ուշադրություն դարձնող չկար, էլի երեքով չէ, Կարո Եղնուկյանը, Սուզան Սիմոնյանը, մի հոգի էլ, ով էր, իրենց կանանցից մեկը, չէ, որ պաշտպանության ինչ-որ նախաձեռնություն էին էլի ստեղծել, օգնում էին այդ ընտանիքներին, Շանթի և տղաների կանայք, կարծեմ տեսակցություն ցույց չէին, թույլ չէին տալիս, թե ինչ, հազար դուր էին թակել այդ կանայք, և ոչ ոք օգնության ձեռք չէր մեկնել, ոչ ոք չէր սատարել, ոչ մի բանում, այդ կանայք ճարահատյալ եկել էին նախախորհրդարանին խնդրելու, որ կարողան իրենք ինչ-որ բանով օգնել իրենց, այդպես Սյուզան Սիմոնյանը ինձ ցանկեց, ասաց, այսպիսի հարց կա, այս կանանց պետք է օգնել, դու կմասնակցես դրան,
Ես մասնակցեցի, այդպես տարբեր էին նախախորդարանը քաղաքական, կանանց ճակատը ավելի, այդպես կարելի է ասել, սոցիալական հարցերով, բայց նաև հասարակական պայքարի առաջամարտիկ էին։ Պիտի չմոռանանք, որ մենք միաժամանակ երկու տեղում էլ մասնակցում էինք ու կանանց ճակատի դերը շատ մեծ էր, հատկապես այդ որ օգնեցինք, գնացինք բանտում միջոցառում արեցինք, երկեցինք այդ բանտարկոստը, նաև չմոռանանք, որ երբ որ 5 հոգու ձերբակալեցին, այ հենց այդ ժամանակ ավելի շատ ակտիվացավ կանանց ճակատը, որովհետև մենք ամբողջ մի ամիս փողոցում փորձում էինք մարդկանց իրազեկել, որ քաղբանտարկյալներ կան երկրում, որտեղ Գարեգին Չուկազյանին, Ժիրայր Սեփիլյանին 5 հոգու այդ ցեղասպանության 100-ամյակից առաջ մեկ ամսով, այսպես ասած, ձերբակալել էին 15 թվականի մարտ-ապրիլ ամիսներին, այդտեղից ճակատը ավելի քաղաքական այսպես բանի անցավ, այդպես մեր ակտիվությունը այդտեղից է սկսվել և շարունակվել է մինչև այսօր։ Մի բան էլ էի ուզում հավելացնել, թե ինչ մեծ նշանակություն է ունեցել, մենք ուզում էինք ցույց տալ, որ մենք գաղութում ենք, փակ ռեժիմում ենք, բանտում ենք, այդպես սիմվոլիկ զոլավոր շորեր էինք հագել, պաստառները սարքել էինք, այդպես սվաստիկա, բանջիկի դեմ մեր վրա կպցրել էինք, տարբեր արդեն չեմ հիշում ինչեր էին, ինչեր էին դրա հարաբերակի, որ հարաբերական հարաբերակ չէ, մենք գնացինք ԱԾ-ի շենքի մոտ, այնտեղ քնչականի մոտ, չենք էլ պայմանավորվել նախապես, թե ինչ պիտի անենք, բայց այդպես քնչականի շենքի տակ, պահի տակ այսպես որոշեցինք, պարզապես ցույց տալու համար, սիմվոլիկ էր էլի դա, ու շղթաներով էինք շղթայված, և այդ շորերով, ու պատի տակ կանգնած, կարծես գնդակահարության պատի տակ կանգնած, այսպես հանձնված կանգնել էինք, ու Ազատություն ռադիոկայանն էր նկարում, շատ մեծ արձագանք էր ունեցել, մեզ համար շատ անսպասելի, մինչև էդ էլ էր եղել, հարցազրույցներ էինք տվել, մինչև էդ ոստիկանություն տանել, էլի Ազատություն եկել էր, ոստիկանությունից դուրս գալիս նկարել են, բայց շատ մեծ արձագանք էր ունեցել այդ զոլավոր մակինտոշներով, այդ շորերով 22,000 դիտում մեկ օրվա ընթացքում, հետո չգիտեմ ավելացել էր թե չէ, անունը չեմ տա, որտեղ ինքը եթե կուզի թող ինչ-որ առիթով ասի, մեր պայքարակից ընկերներից հիմա շատ ակտիվ, երբ նոր էր եկել, պատմեց մի անգամ, ասում էր, ես էլի լավ չէի հասկանում, հետևում էի, բայց հեռվից, այդպես ինտերնետով, ասում էր, ես այդ ակցիան, որ տեսել եմ, ասում էր, այնքան համոզվեցի շատ, համ շատ ամաչեցի, ասում եմ, ոնց, այս կանեք չեն վախենում, դուրս են եկել, սենց բաներ են անում, ես տղամարդ նստել եմ տանը, ասում է, այդ ակցիան ինձ ստիպեց, ձեր այդ ակցիան, որ ես դուրս գամ, գամ տեսնեմ ի վերջո, այս ովքեր են այս մարդիկ, որտեղ են իրենց գրասենյակը, և իմ պատրաստակամությունը հայտնեմ օգնելու և միանալու շարժմանը։ Այ, մենք խոսեցինք հայ կանանց ճակատի մասին և պայքարի 2013-14-15 մինչև սասնացրերի, այսպես ասած, ապստամբության, այդ արարի ժամանակահատվածի մասին, երբ պայքարող կանանց և հասարակական հանրային կյանքում ոչ քաղաքական գործունեությամբ զբաղվոց, այլ իրոք ազգային ազատագրական պայքար մղող կանանց կարելի է ձեռքի մատների վրա երևի թե հաշվել, ովքեր, ինչպես Նարան նշեց, օրվա 24 ժամի մեծ մասը պայքարում էին և այդ չար և բռնության իշխող ռեժիմի հորոք։ Հիմա փառք Աստծո այն առումով, որ արդեն դուք եզակի չեք և ձեր այսպես ոգեշնչող օրինակով հարյուրներ են կազմում, եթե ոչ հազարներ, ակտիվ կանայք, ովքեր դեռ չեն հասցրել այն չափ լումա ունենալ, ինչքան հայ կանանց ճակատը, բայց նրանք այդ ընթացքում են և ազգային ժողովրդական բևեռի հոծ բազմահազար շարքերում կան այդ հայուհիները, նախ նրանց նույնպես շնորհավորենք
Եվ մաղթենք, որ իրենց պայքարը այնպիսի արդյունք տա շատ մոտ ժամանակներում, որ ապրեն երջանիկ և իրենց երազած Հայաստանում, հայկական ինքնիշխան պետականության հասնեն։ Ինչ կփոխանցեիք որպես ավելի փորձառու և պայքարի ակունքներում կանգնած հայուհիներ, ու ապրիլի 9-ին ընթարաջ, գիտենք, որ երկորից վճռորոշ փուլ է սկսում ազգային ժողովրդական բևեռը պայքարի, որպեսզի իրագործի այն 5 կարևորագույն նպատակները, ինչի միջոցով հնարավոր լինելու ազգային պետականություն ստեղծել։ Խնդրեմ ձեր նախ խոսքը մեր շարժման և ազգային պայքարի նվիրյալ մյուս հայուհիներին և ընդհանրապես ժողովրդին որպես հայուհիներ։ Խնդրեմ կարաճան։ Արդեն պայքարին մասնակցող հայուհիներին մնում է շնորհավորել և առողջությունից ու անձնական երջանկությունից բացի ցանկանալ նաև, որ իրենց պայքարը հնարավորինս արագ արդյունքներ տա։ Երևի ավելի շատ կուզենամ, եթե մեզ դիտում են մյուս կանայք, ովքեր դեռ տատանվում են, ովքեր դեռ վճռականություն չեն գտնում իրենց մեջ մասնակցելու պայքարին, ավելի շատ կուզենայի նրանց դիմել, ասել, որ չկա անձնական երջանկություն, երբ երկիրդ երջանիկ չէ, երբ երկիրդ է գերված։ Գուցե դուք մտածում եք ձեր անձնական հոգսերի մասին, ձեր ընտանիքի, ձեր օջախը վառ պահելու, բայց երբ երկիրն է վտանգված, ձեր օջախը չի կարող վառ մնալ, մի օր կարող է հանգչել այդ օջախը։ Հայրենիքի պայքարին մասնակցելը շատ ավելի կարևոր է, քան ձեր անձնական գործերը, ձեր անձնական երջանկությունը։ Շատ բան չի պահանջվում, տեսեք, դուք չեք անցնելու այն ամեն ինչի միջով, ինչի միջով մենք այս 10 տարվա ընթացքում անցել ենք, մենք հարթել ենք, կարծես, այդ ճանապարհը և ձեր գործը հեշտացրել ենք ավելի, ձեզ մնում է միայն մի քանի ժամ, ընդամենը մի քանի ժամ, ես չգիտեմ ինչ հաջողականությամբ կկրկնվեն հանրահավաքները, համենայն դեպս վաղը չէ մյուս օրը, ժամը 3-ին մի քանի ժամով մասնակցել հայրենիքի փրկության պայքարին։ Ինչպես ասում է Ժիրայր Սեֆիլյանը, քանի մեծ տունը չես կառուցել, փոքր տունը կառուցելը անիմաստ է, դրա համար ես ուղղակի կոչ կանեմ մեր ոչ միայն հայուհիներին, տեսեք, Դռնեդուռի շրջանակում շատ դռներ ծեծելուց ես տեսա, թե ինչքան ճկուն է հայ կնոջ միտքը, ավելի չեմ ուզում նեղացնել մեր տղամարդկանց, բայց հայ կանանց ակնառու է շատ, որ կանայք ավելի ճկուն էին, նրանց ուղղաց հարցերը և նրանց հետաքրքրությունը երևում էր, որ նրանք ցանկանում են ինչ-որ բան անել, բայց չգիտեն ինչ։ Եվ իմ կոչն էլ կարայի նման ընդհանրապես բոլորին, ոչ միայն կանաց, այլ բոլոր մեր ժողովրդին, ինձ թվում է, կարմիր գիծ արդեն հատում ենք, և կամ մեկ նպատակ, դա մեր ազգային պետություն ստեղծելն է, այլևս չենք կարող բոլոր գործերը, եթե մենք ուզում ենք Հայաստանը ապրի, մեր բոլոր գործերը արդեն երրորդական պլանի են, պիտի դուրս գալ փողոց, պիտի ապրիլի 9-ի ժամը 3-ին լինել Ազատության հրապարակում, կանգնել, թողնել բոլոր գործ ոչ մի հոգս այդքան կարևոր չի, քան Հայաստանի խնդիրները, պիտի կանգնենք իրար կողքի, նշանակություն չունի, թե ինչ կուսակցական տոմս ունենք, թե ում ենք սիրել, ում չենք սիրել, այսօր պիտի սիրենք մեր հայրենիքը, պիտի սիրենք Հայաստանը և նա մեր կարիքն ունի, ապրիլի 9-ի ժամը 3-ին կանգնենք իրար կողքի բազմահազար և լուծենք վերջապես այս խնդիրը, ստեղծենք, հեռացնենք իշխանություններին մեր պարտադրմամբ, ինչպես արեցինք 18 թվին, մենք այդպես էլ կարող ենք հիմա անել, հեռացնենք և ստեղծենք ազգային գլուխ և գնանք առաջ։ Շատ լավ, սիրելի դիտողներ, իմ կողմից մեր գեղեցկուհիների թույլտվությամբ ավելացնեմ, որ չի կարող լինել ազգային տոն, քանի դեռ չունենք ազգային պետություն, և հայ մայրեր, հայուհիներ, իմացեք, որ եթե դուք
Գիտակցեք այս կարևորությունը, այս հարցի և պահանջեք հայ տղամարդկանցից, որպեսի ամենայն լրջությամբ ու պատասխանատվությամբ իրենց պարտավորությունը կատարեն որպես հայ տղամարդ, ձեզ երբևիցե այլևս կորուստներ որ չունենաք և երբևիցե ձեր աչքերը որդե կորուստ մայրերի աչքեր չդառնան, իսկ տղամարդիկ այլ տարբերակ չեն ունենաք, հանց ձեր կողքին կանգնելով ազգային պետություն ստեղծել։ Ինքներդ եղեք դրա նախաձեռնողը և ինքներդ պահանջեք տղամարդկանցից։ Շնորհակալություն ձեզ, որ այսօր այս գեղեցիկ օրը տրամադրեցիք մեր հաղորդման համար։ Սիրելի մայրեր, սիրելի հայրույններ, շնորհավորում ենք մեկ անգամ ևս բոլորիդ ապրիլի 7-ի օրվակապակցությամբ և ապրիլի 9-ին ժամը 3-ին խնդրում, որ լինենք միասին ազգային պետականություն կառուցելու գործում։ Շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։Բաժանորդագրվեք Dear Media-ի ալիքին։